պատկերացնեն եւ հասկանան թե ինչի մասին էր այսօրվա մեր որոշումը։ Չնայած խոսեցինք, բայց իրոք թեման բարդ է եւ այսինքն բարդ չի, խճճված է, պետք է շատ հստակ պարզաբանվի, որ դեպքում ինչա տեղ ունենում։ Բուսաբուծության հաջողության ծրագիր հաստատելու մասին հարցը, հարց համար 33, Էկզեկուտիվ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն, Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման են ներկայացնում բուսաբուծության աջակցության ծրագիրը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Համաձայն Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի հրապարակումների վերջին տարիներին ցավոք սրտի Հանրապետությունում հասարակային հատիկանդեղեն մշակաբույսերի և բազմամյա խոտաբույսերի ցանկատարությունների նվազում է արձանագրվում, որը հիմնականում պայմանավորված է, կարծում ենք, մշակության ցածր արտադրողականությամբ, արտադրանքի բարձր ինքնարժեքով, ցածր եկամտաբերությամբ և տնտեսական անարդյունավետությամբ։ Հաշվի առնելով ներկայացվածը, Հանրապետությունում պարենային անվտանգության մակարդակի բարձրացման նպատակով ներկայացվում է բուսաբուծության աջակցության ծրագիրը հաստատելու մասին ՀՀ կառավարության որոշման նախագիծը, որի նպատակն է պետական աջակցության միջոցով խթանել ցանկատարությունների ավելացումը, արտադրողականության բարձրացումը և հող օգտագործողների եկամուտների ավելացումը։ Ծրագրի իրականացման նպատակն է նաև Հանրապետությունում խթանել հավաստագրված սերմերով ցանկերի իրականացումը։ Ուսաբության աջակցության ծրագրով նախատեսվում է 2024 թվականին փոխհատուցել մինչև 100 հեկտար մակերեսով հացահատիկային, մասնավորապես գարնանացանցորեն, գարնանացանգարի, եգիպտացորեն, վարսակ, հաճար, հատիկանդեղային, այսինքն ոլոր, լոբի, ոսպ, սիսեր, մշակաբույսերի և իհարկե բազմամյա խոտաբույսերի առվույտ կորնգան մշակության 1 հեկտարի հաշվով կատարվող հիմնական աշխատանքների և սերմի արժեքի համար նախատեսված ծախսերի 50%-ը։ Հիմնական աշխատանքներ ասելով նկատի ունենք վարը, ցանքը և բերքահավաքը։ Փոխհատուցումը կտրամադրվի հետևյալ սահմանաչափերով. հացահատիկային մշակաբույսերի մշակության յուրաքանչյուր 1 հեկտար մակերեսի հաշվով 70,000 ՀՀ դրամ, իսկ եգիպտացորենի մշակության յուրաքանչյուր 1 հեկտար մակերեսի հաշվով 85,000 ՀՀ դրամ։ Հատիկանդեղեն մշակաբույսերի մշակության յուրաքանչյուր 1 հեկտարի մակերեսի հաշվով 100,000 ՀՀ դրամ, բազմամյա խոտաբույսերի, այսինքն առվույտի և կորնգանի 1 հեկտար մակերեսի մշակության համար 110,000 ՀՀ դրամ։ Ծրագիրը նախատեսվում է իրականացնել ՀՀ մարզպետարանների և համայնքների բնակավայրերի միջոցով, համայնքներին մոնիտորինգի իրականացման համար նախատեսվում է տրամադրել գումար փոխհատուցվող գումարի 3%-ի չափով։ Ուզում եմ նաև նշեմ, որ նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է Հանրապետության պարենային անվտանգության մակարդակի բարձրացում, մշակվող վայելահողերի տարածքների ավելացում շուրջ 14,300 հեկտարով, մասնավորապես օրինակ գարնանացան հացահատիկային և հատիկանդեղեն մշակաբույսերի համախառն արտադրանքի ծավալը մեր կարծիքով կավելանա շուրջ 26,000 տոննայով, բազմամյա խոտաբույսերին շուրջ 25,000 տոննայով և այսպես շարունակ։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, եկեք այս որոշումն էլ մանրամասն հասկանանք։ Հիմա մենք ասում ենք, հարգելի քաղաքացիներ, եթե մի հեկտար ծորեն եք ցանում, մենք դա սուբսիդավորում ենք 70,000 դրամով։ Եթե մի հեկտար եգիպտացորեն եք ցանում, մենք դա սուբսիդավորում ենք 80,000 դրամով, 85, եթե 1 հեկտար հատիկանդեղեն եք ցանում, մենք դա սուբսիդավորում ենք 100,000 դրամով, եթե բազմամյա կերաբույսեր եք մշակում, մենք դա սուբսիդավորում ենք 110,000 դրամով։ Հիմա այս որոշումը վերաբերում է բոլորին։ Այսինքն ես գյուղացի եմ և վերջին 5 տարում անընդհատ հատիկանդեղեն եմ ցանել, 2019 թվին ցանել եմ, ինչ չեն սուբսիդավորել, չենք սուբսիդավորել, 2020 թվին ցանել են, չենք սուբսիդավորել, ընդ որում նույն հողի վրա, 2021-ին չեն սուբսիդավորել, 2022-ին չեն սուբսիդավորել, 2023-ին չեն սուբսիդավորել, ես նույն գործողությունը, ինչ որ ես ընթացքում ամեն տարի նույն տեղը արել եմ, անում եմ և ես տարի ստանում եմ 100,000 դրամի սուբսիդավորում։
Եթե հատիկանդեղեն է, այո, 100.000 դրամ, 1 հեկտարի հաշվով, եթե քանի որ մինչև 100 հեկտարի մասին է խոսքը, օրինակ 10 հեկտար մշակելու դեպքում 1 միլիոն դրամ։ Հա, բայց եթե այս են դեպքն է, երբ որ ես անընդհատ էլ sense թե նենց այդ հողը մշակում եմ։ Բայց եթե այդ նույն կամ ուրիշ մշակաբույս կամ այդ նույն մշակաբույսը ցանում եմ միտեղ կամ հիմա մեզ լսում ասում այս մի հողում դե sense թե նենց ցանում էի, մի հատ էլ ուրիշ հող ունեի, որ մի քիչ հեռու էր, հիմա որ 100.000 իմանամ տալու են, կգնամ այդ էլ կմշակեմ։ Այսինքն եթե այս զուգահեռ մի հատ էլ հող ունեմ, որ վերջին 5 տարում չեմ ցանել, հիմա այս տարի առաջ անգամ ցանի, էլի կստանա այդ սուբսիդավորումը։ Այո, պարոն Վարդ։ Հիմա հաջորդ հարցը, ո՞նց ենք անելու, որ սրա արդյունքում ստանանք հատիկանդեղեն և ոչ թե քրեական գործեր։ Շատ լավ, շնորհակալություն պարոն վարչապետ, մեխանիզմը ներկայացնեմ, ինչ է անելու քաղաքացին, պետք է դիմի համայնք, ներկայացնում է, թե ինչ է ուզում մշակել, ներկայացնում է համապատասխան փաստաթղթերը, այդ թվում նաև հենց ներողություն էլի, այսինքն համայնք ասելով գյուղում նկատի ունենք վարչական շրջանի ղեկավարի աշխատավարձ, իհարկե այնտեղ դեպքում երբ որ գյուղական համայնք կա, գյուղական համայնքի ղեկավարը, այո, գրումա գրավոր դիմումա, հա, գրավոր ասումա հարգելի վարչական շրջանի ղեկավար կամ համայնքի ղեկավար, ես այս տարի ես ինչ տեղում պլանավորում եմ ցանել այսքան բան լոբի օրինակ։ Այո, պարոն վարչապետ, հայտն է ներկայացնում, համայնքի ներկայացնում է, ինչ է ուզում մշակի, ներկայացնում է փաստաթղթեր, այդ թվում օրինակ սեփականության վկայականը կամ պայմանագիր, որ կարող է հողը տիրապետել եւ այլն, կնքում է համայնքի հետ պայմանագիր, արդեն պետք է գրեն համայնքապետարան, կնքի համայնքի հետ պայմանագիր, անում է ցանքսը, եւ շատ կարեւոր կետ կա այստեղ, ցանքսը պետք է անի միայն հավաստագրված սերմերով, այսինքն ինքը դա չի կարողանել մի սերմով, որը իրեն ներեք, մենք մեխանիզմ դնում ենք, որ պետքա երևա իր սերմի գնումը։ Այո, կան մեխանիզմ, ո՞նց ենք տեսնում սերմի գնումը։ Ինքը պետք է գնա եւ գնի, կան ընկերություններ, լաբորատորիաներ, որոնք այդ հավաստարգրված սերմերը իրենք արտադրում են, այսինքն ինքը պետք է այդ իրենցից գնի եւ դա մեխանիզմների մեջ դրված է։ Մենք բան ունենք, ով է տեղակ, մենք հավա, ասենք օրինակ մի հեկտարի լոբուս սերմը ինչ արժի որակով, կարող է 100.000 դրամը։ Պարոն վարչապետ, այս հաշվարկները, որ մենք արված են, հետևյալ տրամաբանությամբ են արված, հաշվարկված է, որ սերմ, վար, ցանք եւ բերքահավաք իրենք լոբու դեպքում կազմում է 1 հեկտարի դեպքում 200.000 դրամ, եւ դրա 50%-ը կազմում է 100.000 դրամ, այսինքն այդ հաշվարկով է կազմվել այս գումարները։ Օրինակ նույն հարցը մենք երբ որ քննարկում էինք արվույտի դեպքում, այնտեղ պարզեցինք, որ սերմը բավականին թանկ է, հավաստագրված սերմը, եւ դա է պատճառը, որ օրինակ 110. Լավ, ո՞նց ենք ստուգելու հավաստագրված, ո՞նց ենք ստուգելու սերմը ցանված է թե չէ։ Երկրորդը, ցանված սերմը հավաստագրված է թե չէ։ Շատ լավ, այնտեղ մեխանիզմը այսպես է, բերքահավաքից երկու նախ բնականաբար հավաստագրված սերմեր, իրենք փաստաթղթավորված են եւ այդ գործընթացը նույնպես նկարագրված է, բացի այդ բերքահավաքից երկու ամիս առաջ պարտադիր պետք է քաղաքացին դիմի համայնքին, որպիսի մոնիտորինգ արվի, եւ համայնքը անում է մոնիտորինգ, որից հետո ամփոփում է իրավիճակը, ներկայացնում է էկոնոմիկայի նախարարություն, էկոնոմիկայի նախարարությունը գումար փոխանցում է համայնքին, համայնքն էլ քաղաքացում։ Բացի այդ, մարզպետարանները պետք է անեն ընտրանկային մոնիտորինգ 20%-ի չափով, արդեն իրենց, որի իրենց միջոցներով, եւ համայնքա այդ մոնիտորինգի խմբի մեջ նաեւ ներկայացված է էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչը։ Հավաստագրման գործընթացի դեպքում կարող եմ ասել, որ դրանք փաստաթղթավորված գործընթացներ են եւ առանձին, միայն առանձին կազմակերպություններ են, որոնք որ իրավունք ունեն այդ հավաստագրված սերմերը վաճառելու, իրենցից պետք է գնի։ Դե անկեղծ ասած հիմա մտածում եմ, որ ակնհայտ է, որ քրեական գործեր ստանալու ենք, բայց լոբի, հույս ունեմ լոբի էլ կստանանք, մենակ քրեական գործեր չենք ստանա, բայց պետքա
De havasta gărvat sermeri artait norete, asuma smei caroa, menguaki, havasta gărvat sermeri vaciarco, uaki pogă tank în deal, bazme ca terele în care a cangorțe stanalu. Haka, havasta gărvat serm ca haestan, iar apoi. Ai o herche, cum varce? Lobu arvuiti. Ai spolor, nu șaca buseri de cum cam vor împune. Ha, ai simt că ca. Ai o, ai o. Իհեճուկս մտահոգություններից ա պատճառ չի, որ մենք այս որոշումը չկայացնենք, որովհետև եթե ոչ մի բան չանենք, մեկը էլի ոչ մի բան չի լինի, նույնիսկ քրեական գործ, դրա համար արժի անել և փորձել, պետք է աշխատենք, պարոնակ մարզպետներ, պետք է աշխատենք, այսինքն մեխանիզմը պետք է հասկանանք, դուք էլ տեղերում պետք է նայեք, թե ոնց լավարկենք, որ չարաշահումների տեղը դարձնենք մինիմալ։ Համեցիք։ Շնորհակալություն ենք ձեզ, վարչապետ, մենք երբ որ նախարարական կոմիտեում քննարկում ենք, սկզբնապես նախարարության կոմիտեից ներկայացված էր 3 տարիների համար ծրագիր, 2 հանգամանք ենք հաշվի առել, նախ որ ես որոշում եմ, թե մենք հիմա չկայացնենք 2024 թվականի գարունը բացի թողնենք, եւ պայմանավորվեցինք պարոն Պապոյանի հետ, որ իհարկե հնարավոր բոլոր ջանքերը պետք է գործադրվեն, որ գործընթացը տեղի ունենա կարգին համապատասխան հնարավորինս բացառելով որևէ չարաշահում, բայց մենք ժամանակ վերցրեցինք, որ 2025 և 2026 թվականների համար ծրագրի ներկայացումը ավելի հղկված լինի, այսինքն այդ պատճառով էր նաև, որ տարանջատեցինք 24 թվականը, հիմա այսպես որոշումը կայացնենք, որ նախատեսվածը իրականացվի, բայց մենք հաջորդ արդեն ծրագիրը, որ բերվի, լավարկված մեխանիզմներ կունենանք, ռիսկերը հնարավորինս նվազեցնող։ Միանշանակ ճիշտ եք վարվել, պարոն Խաչատրյան, ուղղակի իսկապես և մեր համայնքների ղեկավարները, և մարզպետները, և էկոնոմիկայի նախարարությունը պետք է շատ բան ուշադիր աշխատեն, բայց արձանագրելու համար, ես ուզում եմ դիմել մեր գյուղացիներին, ուրեմն 1 հեկտար ծորենի համար, ընդ որում կապ չունի աշնանացան, թե գարնանացան, այսինքն հիմա մենք գարնանացան, գյուղացիները թող որոշեն, հիմա որովհետև Հայաստանում գարնանացան հետ կապված հորետեսություն շատ կա, բայց ամեն դեպքում 1 հեկտար ծորենի գարու և հացահատիկի համար կարճ ասած, այսինքն հա, չէ, մենակ ծորենը չի, գարի, հաճար, վարսակ և այլն, հացահատիկի համար, 1 հեկտար ցանելու դեպքում ընդհուպ տնամերձ, եթե 1 հեկտար կա, հա, մի ռոպե, բայց եթե 1 հեկտար չի, ասենք 700 մետր է, աշխատում է այս ծրագիրը։ Այո, մենք 1 հեկտարի հաշվով ենք տալիս, մի սահմանափակում էստեղ կա, եթե օրինակ ինքը 110 հեկտար է ցանել, մենք 100 հեկտարի համար ենք իրեն փոխել։ Հա, չէ, իմ հարց ուրիշ բանի մասին էր, մարդը տնամերձ ունի 8000 մետր։ Այո, մի հեկտարից պակաս է։ Այո, մենք այսինքն տնամերձերի համար բացառություն չէ, տնամերձերին չէ։ Տնամերձը չի ներառված, բայց եթե 8000 մետր հող ունի, այդ հաշվով ստանալու է 80. Հա, բայց ոչ տնամերձ գյուղատնտեսական նշանակության հողի վրա 8000 մետրը կամ 9000 մետրը արդեն գործակիցի հանումով աշխատելու է։ Այո, այդ համանապակում 1 հեկտարի հաշվարկով հացահատիկը բացի տնամերձից մնացած բոլոր տեղերում ցանելու դեպքում գյուղացին մի ռոպե գումարը ստանում է գյուղացին անձամբ, գյուղացին ստանում է համայնքից է ստանում։ Այո, կանխիկ թե անկանխիկ։ Անկանխիկ է պետք ստանում, մեր պետության բոլոր գործառույթները։ Էլ ինչի՞ է համայնքից ստանում, ուրեմն բանկից է ստանում, բանկը փոխանցում է միանգամից իր բանկային քարտին։ Նու մեխանիզմը այսպես է, էկոնոմիկայի նախարարությունը համայնքը տալիս է տվյալը արդեն մարզպետարանին, չէ, միանգամից բանկին է տալիս, բանկին է տալիս, այդտեղ մեկ այլի վերահսկողություն պետք է լինի։ Աշնանը մեզ պետք է բերք և ոչ թե քրեական գործեր, արգելի գործընկերներ, եկեք սա չմոռանանք։ Այդ մեխանիզմները պետք է լավարկել, հա, համեցեք, պարոն Մովսես։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, արգելի գործընկերներ, պարոն վարչապետ, անցած տարի մեր մարզում ծրագիրը շատ լավ աշխատել է, հիմնականում Թալինի և Ծաղկահովիտի տարածաշրջաններում, քանի որ անջրտի հողեր են
օգգն շատ ավելի բարձր է եղել։ Ես եթե թույլ կտաք մի առաջարկություն անեմ եւ նաեւ մի բարձաբանում ուղղակի, եթե հնարավոր է այս ծրագիրը իրականացնենք մենակ անջրտի հողերի վրա, որովհետեւ այն հողերը, որոնք ոռոգվում են, քանի որ մշակաբույսը ինքը արժեքը տենց բարձր չի, այդ ջրի հետ կապված խնդիրները հետագայում կանգնում ենք այդ խնդրի առաջ և արդյունավետությունը տենց բարձր չի լինում։ Եթե հնարավոր է, օրինակ Աշտարակ համայնքի հետ կապված մարդիկ այդ 70,000 դրամը ստանալու համար ծորեն էին մշակել և ամառը մենք կանգնել էինք խնդրի առաջ, ջուր չենք կարում ապահովեինք ու հավելյալ ջուր բաց թողեցինք, եթե թույլ կտա փոփոխություն անենք, այդ որ անջրտի տարածքներում լինի այդ օգնությունը, իսկ ինչ վերաբերվում է պարոն վարչապետ այդ լիցենզավորված այդ ծորենին, գյուղացիներն է հիմնականում գնում են դրա վրա, որովհետև իրականում ինքը արդյունքը, եթե մարդը ուղղակի զբաղվում է այդ գործով, արդյունքը ավելի լավ է ստացվում, այսինքն այդ լիցենզավորված ծորենը օգգն բարձր է և արդյունավետությունը ավելի բարձր է, դրա համար թե կառավարությունն է խրախուսում օգտվել այդ սերմից, թե նաև գյուղացիներն են նախընտրում։ Շնորհակալություն։ Պարոն Մովսյան, ձեր տրամաբանությունը որն է, որ մենք եթե ջրվող հողերում էլ խթանենք, ջուրը ավելի շատ կօգտագործվի և կկճանա, բայց եթե հողատարածքը անջրդի է, ասենք թե նենց անջրդի է, որ մենք այնտեղ պակաս տանք, այնտեղ ջուր հայտնվելու է։ Մեծ հարգո պարոն վարչապետ, անջրտի տարածքներում անձրևի միջոցով ոռոգվում ու տենց են ստանում ծորեն, այսինքն ջրի կարեկցություն։ Չէ, տեսեք, եթե մենք ասեինք, այ մենք ջրվող հողերում խթանում ենք և բնականաբար այնտեղ ավելի շատ կցանվի, ջուրը կօգտագործվի և այս հողերում ջուրը կպակասի, բայց անջրդի ասելով նկատի ունենք այն հողը, որտեղ սենց թե նեն ջուր չկա, այսինքն այն ջուր եղած տեղում ջուրը ինչքան օգտագործեն, մեկ այնտեղ ջուր չի հայտնվելու, ոչ էլ անձրևի մակարդակն է դրանից փոխվելու, ենթադրում եմ, ինչն է պրոբլեմը։ Եթե թույլ կտաք, իմ ասածիս առաջարկությունը սենա, որ որտեղ որ բնակլիմայական պայմանները թույլ են տալիս ավելի արդյունավետ այդ գործունեությունը ծավալենք, այդտեղ խթանենք ավելի նույնիսկ բարձր գումար տանք, բայց որտեղ որ բնակլիմայական պայմանները տենց էլ հարմար չի, մենք մեր համար պրոբլեմ սարքենք ջրվողներին, չտանք անջրտիներին, ասենք 50% ավելի շատ։ Դե հիմա կոնկրետ անցած տարվա հետ կապված, պարոն վարչապետ, ասենք Աշտարակ համայնքում, որ տենց ծորեն չէին մշակել, այս գումարը պետական աջակցության համար մարդիկ ծորեն էին արել ու այդ ծորենի համար ասենք մենք լուրջ խնդրի առաջ էին կանգնել, հա պարզել չի է, ջրի ծախսներ կկնակի առաջ, ջրվող հողերում ծորեն էին ցանել և ջուր էին ուզում, ասում են ջուր տվեք, հա ու ասում են ծրագիրն արել եք, առաջարկել եք, դե հիմա ջուրը տվեք։ Շատ լավ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ պարոն Մովսյանը և մյուս մարզպետները իրենց թե վատ փորձը, թե լավ փորձը գրի առնեն, նախարարության հետ աշխատեն արդեն 2025 թվականի ծրագիրը լավարկելու համար, բայց մենք այդ հարցի մասին խոսած եղել ենք մեկ այլ տեսանկյունից, նաև պարոն Մովսյանի վերած օրինակն է դրա մասին վկայում, իհարկե նաև չջրվող հողերում կամ անջրդի հողերում կան մշակաբույսեր, որոնք որ բարձր արժեք են, այդպիսի բան էլ կա, մեր գյուղացիական տնտեսությունները հնարավորա դրա ոչ բոլոր հնարավորություններին են ծանոթ, այդտեղ նախարարությունը նաև անելիք ունի և մենք պայմանավորենք, որ մշակաբույսերին թիրախավորված աջակցություն լինի ավելի և այս եղանակով, եթե մենք կարողանանք մինչև 2025 թվականի ծրագրին գալը, մեղացնենք մշակաբույսերը, հնարավոր է աշխարհագրորեն նաև տարանջատենք, որտեղ ինչն է խրախուսվում ավելի շատ ֆինանսական աջակցությամբ, կստանանք ավելի բարձր արդյունքներ, իսկ եթե ջուրը սահմանափակ հասանելիություն չունի, բնականաբար պետք է չբացառել ջրվող հողերում աջակցությունը, որովհետև դա ավելի արտադրողական է։ Լավ, եկեք իսկապես սենց անենք, հասկանալի է պարոն Մովսյան, ձեր մտահոգությունները լեգիտիմ են, ընդունելի են, բայց եկեք հիմա սենց ընդունենք, շատ ճիշտ է պարոն Խաչատրյանի ասածը և խնդրում եմ դա ընդունեք որպես հանձնարարական, մի հատ տեղերում նախորդ շրջանի փորձը համակարգված ներկայացրեք հետագա լավարկումներն ապահովելու համար, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, եթե կարելի նախորդ շրջանում երբ որ աշնանացանի սուբսիդավորումն ենք իրականացրել, մենք
Arati եւ Արմավիրի մարզը չենք ընդգրկել։ Մտածել ենք, որ չարժի խրախուսել Արարատյան դաշտում, որ ցորեն կամ գարիցանեն, որպեսզի ավելի բարձրացեք մշակաբույսեր կամ այգիներ լինեն։ Սա եղել միտքը, ուղղակի նույն ցանկի մեջ Արագածոտնի գործընկերները առաջարկում էին աշտարակի տարածաշրջանը մտցնել, որպես չխրախուսվող տարածք, որտեղ կարելի այլ գործունեություն։ Մի րոպե, հա Արմավիրի մարզին եւ Արարատին չի վերաբերվում, էսի։ Վերաբերվում է, պարոն վարչապետ։ Դա անցած տարվա մեր աշնանացանին չի վերաբերվում։ Էս որոշումը վերաբերվում է բոլոր մարզերի, բոլոր հողերին, բոլոր… Այո, վերաբերվում է, պարոն վարչապետ, բացառությամբ… Ինչն է բա հիմա միտքը, առաջարկը։ Միտքը նաեր, որ այս մարզերում ավելի բարձրաժեք մշակաբույսեր խթանենք, ոչ թե ծորենու գարի, պետությունը չսուբսիդավորի, որ այդ մարզերում ծորեն գարի աճեցնեն։ Դե հիմա բանը օրինակ կերաբույսը, արվույտը օրինակ, բանա ցածրարժեք է համարվում։ Բայց մյուս կողմից էլ գալիս է ժամանակը երկրում բան առնում, անասնակերի դեֆիցիտ առնում, տենց խնդիրել ունենք, չէ՞։ Համեցեք, Ամիրզա։ Պարոն վարչապետ, կներեք, որ միջամտում եմ, բայց իմ պատկերացմամբ դա մշակողի շարգրվությունն էլ է, եթե լավ հող ունի եւ ջրվող հող ունի, ծնեբեք եւ ելակ կցան, ինչի պիտի ծորեն ցան եւ հարուստ։ Հա, այսինքն եթե ինքը կկցի, եթե իրան ավելի ձերտ, չէ, բայց Սանոսյանն էլ ասում է, կարող է 100,000-ը տալուց առաջ իրան ձերտա ելակ ցանել, բայց 100,000-ը տալուց հետո արդեն ձեր չտա, բայց դա շատ սահմանային իրադրություն է, էլի։ Իսկ եթե ոչ, կարող է պարզվի ոչ են, ձեր տալիս ոչ են։ Եթե ուղղակի այս ամենին, երբ որ ավելանում է ջրի խնդիրը, նույն ենթադրենք աշտարակում, եթե ինքը 5 անգամ պետք է ծորեն ջրի, որպեսի նորմալ բերք ստանա, ու տարին այնպեսի լինի, այդ ջուրն ապահովելը պրոբլեմ դառնա, կամ ստիպվածնենք Սևանից ավելյալ ջուր վերցնենք, որ այդ ծորենը ջրենք, կդառնա, որ մենք խրախուսել ենք մի բան, որի համար հետո ավելյալ ծախսենք անում, որ ջուր ապահովեն։ Բայց մի րոպե, ծորենը ավելի շատ պտի ջրի, քան ելակը։ Արարատյան դաշտում այդ ծորենը կամ աշտարակում, այո, որովհետև կլիմա, իսկ եթե Շիրակի մարզում է կամ Գեղարքունիքում է, շատ ջրի կարիք չկա, որովհետև նաև կլիմայական պայմանները արդեն բավարար։ Համեցեք, պարոն վարչապետ, այդքան էլ համաձայն չեմ պարոն Սանոսյանի հետ, ծորեն ջրում են նույն աշտարակում մաքսիմում 2 անգամ եւ դա բավարար է լինում հասունացման համար, սա 1։ Երկրորդը, մենք խոսում ենք բարձրաժեք, ցածրաժեք մշակաբույսերի մասով, ես այստեղ համաձայն եմ պարոն Միրզյանի հետ, մենք ըստ էության այս ծրագրերից սովորաբար օգտվում են այն մարդիկ, ովքեր որ չէին մշակում իրենց հողերը, այսինքն մենք իրենց փող ենք տալիս, որպեսզի իրենք չմշակող հողերը մշակեն, սա կարևոր հարց է, եւ ինչ վերաբերվում է կորնգանին եւ արվույտին, մենք ունենք ռազմավարական մոտեցում եւ պարոն վարչապետը Էկոնոմիկայի նախարարության 23 թվականի հաշվետվություն ներկայացնելիս մի շատ կարեւոր դիտարկում արեց, այն է, որ մենք ըստ էության պետք է անցնենք պրոֆեսիոնալ անասնապահության, ինչը ենթադրում է առաջին հերթին մսուլային անասնապահություն, իսկ մսուլային անասնապահության համար պետք է կեր եւ բարձրաժեք կեր, եւ այստեղ այս տրամաբանության մեջ հենց մենք առել ենք կորնգանը եւ արվույտը, եւ արվույտը նաեւ մի հետաքրքիր հատված էլ ունի։ Մենք նույնիսկ եթե այս ծրագիրը չանենք, ինքը ամեն մի քանի տարի շարունակ բավականին մեծ արդյունավետությամբ նույն հողի վրա մի անգամ ծառայելուց հետո 3-4 տարի, այո, իմիջայլոց անասնակերի մասով եկեք բանը եգիպտացորենն էլ չթերագնահատենք, որովհետեւ եգիպտացորեն հենց բանը, հենց բերքը եւ նաեւ ցողունները, տերևները իրանք անասնապահության մեջ շատ էական բան ունեն։ Այս կուլտուրան էլ պետք է զարգանա, որ հնարավորինս շատ անասնակերի արտադրության, որովհետեւ այս մշակաբույսերի մի մասը իրանք նաեւ սիլոսի եւ այլ գերատեսակների պատրաստման համար շատ բան են, կիրառելի են։ Համեցեք, պարոն Հովանես։ Վարչապետ, ես կառաջարկեի, քանի որ հիմա մենք այս հարցը քննարկում ենք հրատապությունից նաև ելնելով, որ հիմա պետքա
ցանկի սեզոնը սկսվի եւ մենք մնացած մասը հետաձգեցինք հետագա քննարկման համար, ես կարաչարկեի, որ մենք հիմա այս ձևով էս հարցը հաստատենք, բայց առաջիկա շաբաթների ընթացքում, եթե որոշակի բարելավման տեղեր կլինեն, որոնք էապես չեն փոխի այն ինչ որ հիմա ներկայացվածա, նաեւ հնարավորություն ունենանք առաջիկա 1-2 շաբաթվա մեջ պրոցեսը չկանգնեցնելով նաև լավարկումներ անենք այս ծրագրի մեջ, եթե դեմ չեք։ Այո, հենց այդ տրամաբանությամբ շարժում ենք։ Եկեք պայմանավորվենք, որ կաշխատենք մարզպետարանների հետ, որպեսզի բանը լինի։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Մեկ, ես ենթադրում եմ, որ կարող են այսպիսի մանր տեխնիկական հարցեր լինեն, որոնք կարող են քննարկել, բայց մեծ հաշվով ֆունդամենտները չենք կարող փոխանել, որտեղ մենք արդեն հայտարարում ենք մեր քաղաքացիներին, որ Արագածոտում, Արմավիրում եւ մնացած բոլոր մարզերում իրենք օրինակ կարող են գանանացան սորեն կամ եգիպտասորեն ցանել։ Ըստի եւ այս գումարի փոխադրությունն ենք իրեն տալու եւ նկատի ունեմ պայմանները իմ կարծիքով չպետք է վատ քարան։ Չէ, նկատի ունեք, որ հիմա այնպես բան չասենք, գյուղացիները, տնտեսությունները կասկած են, կարող է փոշմանենք էսի չտան։ Չէ, հարգելի ժողովուրդ, չենք փոշմանելու, ինչ որ ասցին կտանք, այս հետագա, եթե ավելի լավ բան չմտածենք, առնվազն այս տարի, մյուս տարվա համար կարող այս տարվա որոշ փորձ հաշվի առնենք և փոխենք, բայց այս տարի ինչ որ ասցի, արդեն համարեք երկաթյա։ Պարոն վարչապետ, ձեր հարցերից մեկի հետ կապված առավել հստակ պատասխան տամ։ Համայնքները ծրագրով նախատեսված գումարները ստանալուց հետո 10 աշխատանքային օրվա ընթացքում փոխանցում են շահառուների բանկային հաշիվներին և կամ անձահաստատող փաստաթղթի հիման վրա բանկային կամ փոստային ծառայության միջոցով և 15 օրվա ընթացքում նախարարությունը ներկայացնում վճարման ցուցակները և վճարումները հավաստող փաստաթղթերը։ Այստեղ բան հարցնեմ, ինչի ենք համայնքը որպես օղակ ֆինանսական միատե գործողություն, ինչի չի կարող, որ այդ ցուցակները գնան, այսինքն հաստատվում են թե մարզպետարանը, թե նախարարությունը, հանձնարարագիր գրվին, բանկերը միանգամից փոխանցեն շահառուներին։ Ինչի այդ փողը ինչքան քիչ կանգառ ունենա, այնքան ավելի լավ չի։ Պարոն վարչապետ, քանի որ այս կետը որևէ կերպ չի խանգարում մեր գործընթացին, կարող ենք քննարկել այս համատեքստում, քանի որ սա ընդամենը փողը քաղաքացուն հասցնելու ճանապարհի մասին խոսակցություն է, այո։ Ճանապարհին հնարավորինս քիչ կանգառ պետք է լինի։ Պետական բյուջեն բանկի միջոցով է փոխանցում, ցուցակը գալիս է բանկ, բանկը փոխանցում է։ Շատ լավ։ Ու ոչ մի կոպեկ փող չկանխիկացվի։ Ամբողջը պետք է նստի քաղաքացիների բանկային քարտերին։ Մեր այն գյուղացիներն էլ ովքեր չունեն բանկային քարտ, մեծ պրոբլեմ չի բանկային քարտ ունենալը, կարելի է հանել։ Փող են տալիս բանկային քարտ ունենալու համար, պարոն Գալստյան։ Բարի վարչապետ, որպես կանոն այո, բայց այդ են գումարները չի, որի համար։ Ասենք ինչքան է մի բանկային քարտ։ Նայած դուք ինչ եք վերցնում, ինչ ծառայություն եք վերցնում, կախված։ Չէ, ոչ մի ծառայություն, քարտ ուզում հանի, որ այս փող սուբսիդիայի փողը նստի։ Դեբիտային քարտերի դեպքում կլինի երևի մի 1000-ից 2000 դրամ ամենաշատը։ Դե կարծում եմ 100,000 դրամ ստանալու համար, հա, եթե վարկային պատմությունները վատը լինեն, քարտ։ Ես ասացի դեբիտային քարտ, որտեղ վարկային կոմպոնենտ չկա։ Ահա, այդ կարելի է, այստեղ այդ հարց կարող է առաջանալ, որ որոշ մարդկանց հանուններով գումար փոխանցենք և իրենց միգուցե այդ գումարները հարկադիր կատարման կալանքի տակ լինի և ստիպված ենք լինում երբեմն փոստային ծառայությունից օգտվեն իրենք։ Ավելի շատ քաղաքական գործ ենք ունենալու պարզ։ Համեցիք։ Վարչապետ, մեր սոցիալական ծրագրերի դեպքում մենք ծրագրում նշում ենք, որ գումարը ենթակա չի բռնագանձման եւ այլն, այսինքն եթե նպատակ ունենք, որպեսզի հասցվի գումարը մինչեւ, մենք նպատակ ունենք, որ հողը մշակվի, այո, այնտեղ կարող ենք, եթե թույլ հնարավորություն ունենք, մանդատ ունենք այդպեսի բան ասելու, եկեք ասենք։ Եկեք ասենք։ Կարելի է դիտարկել, պայման դնել, որ չի ենթակա չի բռնագանձման։ Եկեք անենք։ Այդ դեպքում երկու պայման կլինի այդպես, պարոն Գալստյան։ Վարչապետ, եթե ես չեմ սխալվում, պարոն Պապանը ԴԱՀԿ-ի մասին ասում, ոչ թե բանկերի բռնագանձման, այսինքն բանկերը պիտի բռնագանձեն ԴԱՀԿ-ի պահանջով, այդտեղ հարցը մեր
bancheri tirutum, ce? Ba, este vat patmunțul unei navar ca în cam... Ce, arten în ca arțoc unii varg vor vora împarta ceanaci cherpov ci văcearu, mă tăr bancheri că ganzen. Ce în cara car ca urmane, gore zbunură ce în cara ganzen? Pet ca n-ai înc, șpidă, n-ai înc voroșim. Ba, mine se încara în car ca urmane. Toșaki depcum asumeng, ce? Toșaki depcum carogam carogam în canel, este depcum pe ca cohmei hamadza în ta, banchii, este banchii concret, linia. De banchii în hantreng, toșaki în hantreng hamadza în ținut tam, sa adlari vuriș de pataki gumara. Amelet ghiuați voi hoga cevari, banchii varcă vor de aici atalu. Iat că n-ai. Շատ լավ, ամեն դեպքում մեր հարկել գյուղացիները թող վարեն ցանեն, այս հարցերը փող կհասնի տեղ։ Խողովակը ընդհանրապես կնայեն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իմ մտահոգությունը հնարավորինս քիչ քրական գործեր ունենալն է, և առաջարկում եմ, որ այդ կազմակերպությունները, որոնք այդ սերմը վաճառելու են, վաճառեն անկախ գումարի չափից միայն փոխանցումով, այսինքն կանխիկի շրջանառություն չլինի, եթե նույնիսկ կլինի 100 000 դրամի, 200 000 դրամի սերմ, գյուղացին օգտվի այդ գումարը հետ ստանալու այս հնարավորությունից միայն այն դեպքում, երբ փոխանցումը կատարվել է անկանխիկ։ Ճիշտ է, ռիսկը ամբողջությամբ չի վերացվի, բայց գոնե ինչ-որ չափով կնվազեցվի։ Շնորհակալ եմ։ Հա, համաձայն եմ, բայց հարգելի գործընկերներ, մենք ոչ թե ուզում ենք բարդացնենք, ուզում ենք ընդհակառակը պարզացնենք, որ հետո շատ հարցեր չլինեն։ Երեք հարյուր հազարից, հա, կարգավորում ունենք, ասում են, 300 000 համեցեք։ Մի հատ հարց տամ էլի, երևի թե արդարադատության նախարարին, եթե պաշտպանված հոդվածները օրենքով են սահմանված, այսինքն ինքը ասում է, ինչից չես կարա բռնագանձես, արդյոք մենք կառավարության որոշումով կայլ իրավական ակտով կարող ենք դա բանալ։ Դե եթե անհրաժեշտ է գնանք օրենսդրական կարգավորման։ Ընդտատիվն է, մտեղ կարող է օրենքի փոխելու բան լինի։ Ինքով պետք է անեն կառավարությունը։ Այս այն դեպքն է, որ եթե պետք է 24 ժամյա ռեժիմով հրատապ ճանաչեն, գնանք այդ կարգավորման։ Մեկ էլ մի հատ էլ լուծում առաջարկեմ ձեր թույլտվությամբ, իսկ եթե գյուղացուն այդ գումարը չփոխանցվի, միանգամից էկոնոմիկայի նախարարությունը վճարի հենց այդ արտադրող բույսերի, արտադրող կազմակերպություններին, որտեղ ես ոնց հասկացա, այդ գումարի 90% հենց մի գումարն է, ոչ թե վար է։ Էլի ծախսեր կան, վար, ցանք, այսինքն միայն սերմը չի։ Ես դրա ամենասկզբից, որ ես հարցնում եմ, սերմը ինչ արժի, դրա համար էի հարցնում։ Եթե մի պարզվի, որ սերմը արժի 100 000 դրամ, օրինակ մի հեկտար հատիկա ընդեղենի սերմը մի հեկտարի արժի 100 000 դրամ, ու դրանով կարող ենք լուծել, ասենք, նախ մենք սերմի որակի հարցը կլուծեինք, և երկրորդն էլ ամբողջը թափանցիկ ձևով, էլ ոչ կանխիկի, ոչ փոխանցման կարիք չէր լինի։ Գուցե մի հատ ստուգեք, եթե օրինակ պարզվի, որ առաջի տողով հացահատիկի մի հեկտարի սերմը արժի 70 000 դրամ, եթե պարզվի, կամ եթե պարզվի, որ կարանք միանգամից փոխանցենք և ասենք, ժողովուրդ ջան, այնա սերմը դեա, գնացեք վերցրեք։ Պարոն վարչապետ, այլ աշխատանքներ էլ կան, ասած կներեք, այս դեպքում է կարա ռիսկ առաջանա, որ սերմը առնեն, չցանեն։ Այո։ Կամ սերմի վաճառք ցույց տան։ Չէ, սերմը այս ծախսերի միայն մի փոքր մասն է, մի մասն է, օրինակ, երբ որ հաշվարկը կատարել ենք, դրա մեջ մտել է նաև հիմնական պարարտացումը, այսինքն գոմաղ, ֆոսֆորական, կալիումական պարարտանյութեր, կան դեպքեր, երբ որ խորը վարել է։ Ճիշտը գյուղացուն տալն է կարճ ասած, բայց ճիշտը, որ գյուղացին իրոք ստանա դա։ Այո։ Իրոք ստանա և նպատակային ծախսի, որովհետև որ տվին ուրիշին գյուղացին ասելու այլի տարան ինչ արի։ Ճիշտը գյուղացուն տալնա, բայց ուղղակի մեխանիզմն է պետք մշակել։ Եկեք այդ օրենք փոխենք, ասենք այս գումարները բռնագանձման ենթակա չեն։ Շատ լավ, եւ դրանից հետո նաեւ այս օրենքի մեխանիզմի մեջ լրամշակում կանենք, բայց մեր քաղաքացիները հստակ իմանան, որ մենք այս որոշումով գնում ենք առաջ եւ իրենք կարող են իրենց վարության։ Բայց մի ոպե, որ փուլում օրինակ պետք է իրենք գումարը ստանան։ Իրենք գումարը ստանալու են վարել ցանելուց հետո։
այո, առաջ թե ընթացքում։ Բերքահավաքից հետո է դա տեղում, երկու ամիս առաջ, երբ որ բերքը… Բերքահավաքից հետո է լինելու, հա, հա, դե ուրեմն ժամանակ ունենք։ Բերքահավաքից առաջ է, բայց ինքը գնում է, ֆիքսում է երկու ամիս առաջ, արդեն որ արտը կա, չգիտեմ, արվույտը օրինակ տեղում է եւ այլն, բերքահավաքից երկու ամիս առաջ։ Հիմա ասինքը մոտավորապես օգոստոս-սեպտեմբերին պետք է ստանա։ Այո, ամենաշուտ։ Դեռ ժամանակ ունենք, այսօր ժողովրդին ասենք, որ այդ փողը տալու ենք հաստատ, միջև հետ էլ մտածենք ինչ մեխանիզմով ենք տալու, որպեսզի ստանան։ Միջև հետ է գնանք օրենսդրավորեն, նույնիսկ 24 ժամի կարիք չկա։ Գնանք նորմալ մտածենք, մեխանիզմը ստեղծենք և բանկային քարտերով փոխանցենք անձամ հենց գյուղացիներին։ Ինչքան քիչ օղակով անցնի այդ փողը, այնքան ավելի լավ։ Եթե գյուղացին վարելն է, մենք արդեն վիզուալ տեսնում ենք, այդտեղ արդեն վերահսկողության պրոցեսը պետք է բանանենք։ Շատ լավ, առաջարկում եմ քվեարկել։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, պարոն Մուրադյան, բան ունեիք ասելու։